Մեքենան պատրաստ պահեք, հենց գամ գնալու ենք աղջիկ ուզելու։ Նահատակված 26-ամյա Ֆիրդուսի կիսատ մնացած երազանքները։ Ադրբեջանա-թուրքական ահաբեկչության դեմ մղված պատերազմում նահատակվել է Շիրակի մարզի Արփենի համայնքից 26-ամյա բնակիչ Ֆիրդուս Հոսեփյանը։ Նա մոտ 6 տարի է ծառայում էր ազգային անվտանգության ծառայության զորքերում։ Դպրոցը ավարտելուց 6 օր անց մեկնել էր բանակ, որից հետո որոշել էր հայրենիքին ծառայել իր աշխատանքով։ Մի աղջիկ կա, որին շատ էր հավանել։ Պատերազմից մի քանի օր առաջ հորաքրոջ հետ պայմանավորվել էր գնալ խնամախոսության, բայց ծառայության օրերն էին, չստացվեց։ Հետո երբ պատերազմը սկսվեց, ասում էր՝ «Թող ավարտվի, մեքենան սարքին պատրաստ պահեք, հենց գամ գնանք ուզելու»։ Դեպքը տեղի էր ունեցել Ջաբրայելի հատվածում, 21 օր կռվի մեջ էր, հենց առաջին օրվանից իրենց տարել էին։ Երբ հետնահանջի հրաման է եղել, իրենց մեքենան ռմբակոծել էին, այդ ժամանակ էլ մահացել է։ Մեքենայի մեջ 22 հոգի են եղել, միայն 3-ն են ողջ մնացել։ Վերջին անգամ իր մոր հետ խոսել էր դեպքից 2 օր առաջ, հոկտեմբերի 17-ի առավոտ։ Մայրը անհանգստացած հարցրել է. «Ինչպես ես»։ Պատասխանել է. «Արաքսի ափին կանգնած սուրճ եմ խմում»։ Ինքը սուրճ խմել շատ էր սիրում։ Ասել էր՝ «Շատ լավ ենք, մեզ ոչինչ չկա, հաստատ ամփորձանք հետ ենք գալու»։ Շատ աշխատասեր էր։ Երբ պապիս տանը մի գործ էր լինում, մյուսները հոգնում էին, իսկ ինքը հոգնել չուներ, մինչև գործը ավարտին չհասցներ, չէր նստի։ Ինքը այդ կարգի մարդ էր, որ ոչինչ կիսատ չէր թողնի։ Իր քաջությունը, գործը ավարտին հասցնելու բնավորությունը պատերազմի դաշտում էլ պետք եղավ, իրենց ջոկատը շատ ուժեղ կռիվ է տվել։ Ֆիրդուսը տան ավակ զավակն էր, ունի իրենից փոքր եղբայր և քույր։ Նա 21 օր շարունակ մասնակցել է թեժ մարտերի, առավոտ ԵՄ-ի հետ զրույցում հերոսի քերու դուստրը Վարդիթեր Հովանիսյանը պատմեց, որ նա յուրահատուկ սեր ուներ շախմատի նկատմամբ, այս ոլորտում փայլում էր, միշտ մասնակցել է մրցումների, բացի այդ մասնակցել է նաև բասկետբոլի մրցումների, նույնիսկ մրցանակներ ունի։ Ըստ Վարդիթեր Հովանիսյանի, Ֆիրդուս Հովսեփյանը սպորտային կազմվածք ուներ, բայց ոչ մի տեղ չէր մարզվել։ Ֆիրդուսը նաև շատ էր սիրում պարել, հարսանիքներին ոչ մի վարկյան չէր նստում, կենսախինդ աշխատասեր, մեծահոգի, ճշմարտախոս, հավասարակշռված և խաղաղասեր բնավորությամբ երիտասարդ էր։ Վարդիթեր Հովանիսյանի ասելով, եթե Ֆիրդուսը որևէ մեկի հետ վիճաբանած լիներ, ամեն ինչ կաներ հաշտվելու համար։ Մեծ հավատք ուներ Աստծո նկատմամբ, անգամ փայտից խաչեր էր սարքում, ու այնքան ուրախանձ էր, որ մեքենայի մեջ երաժշտությունը բարձրացնում էր, ասելով, թե երաժշտությունը մենակ չպետի լսես, կողքի մարդիկ էլ թող լսեն։ Եղբայրը, Նարեկը, նրա զոհվելուց հետո միշտ ասում է. «Երբ մեռնենք, մեզ ոչ ոք չի հիշի, բայց Ֆիրդուսի և մեր մյուս բոլոր հերոսների անունները կհիշեն դարեդար»։